Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դուստրը Գայանե Քոչարյանը ծնվել է 1983 թվականի սեպտեմբերի 23-ին Լեռնային Ղարաբաղի Ստեփանակերտ քաղաքում։ Երևանի պետական համալսարանի իրավաբանության ֆակուլտետն ավարտել է գերազանցության դիպլոմով։ Դրանից հետո 2005-ից 2006 թվականներին սովորել է Լոնդոնի համալսարանում ստանալով միջազգային իրավունքի մագիստրոսի կոչում։ 2006-ից 2007 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությունում որպես աշխատակազմի ղեկավարի խորհրդական։ Գայանեի Instagram-յան էջին հետևելով պարզ է դառնում, որ աղջիկը հիմա զբաղվում է սեփական բիզնեսով։ Մասնավորապես նա վերջին օրերին բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում, նրա էջից պարզ է դառնում, որ վերջինս ակտիվ մասնակցություն ունի վերջին օրերին տեղի ունեցող բողոքի ակցիաներին։ Նշենք, որ Գայանեն ամուսնացած է, բայց երեխաներ չունի։ Նա շատ հաճախ իր ավագ եղբոր երեխաների հետ լուսանկարներ է հրապարակում սոցցանցի իր էջում։ Նրա էջից պարզ է դառնում, որ շատ է սիրում ընտանիքի հետ ժամանակ անցկացնել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։